ասացուց ընտաս։ Ո՞նց ասեմ։ Ինչի ասացիր, որ Սոֆյան հղի է։ Ինչ գիտես, որ ես չգիտեմ, Մալենը։ Ուղղակի Սոֆյանը գորը այնքան արագ ամուսնացավ, բոլորի մոտ հարց առաջացավ։ Ինչն էր պատճառը։ Այսինքն դու ենթադրում ես, որ կարող է Սոֆյան հղի լինի, հա։ Հա։ Ես ինչ եմ խոսում։ Ո՞նց կարողացա Բերանիցս նման բան դրցնել։ Թեպետ նպատակս մեկն էր։ Ուզում էի Միկայի ռեակցիան հասկանալ։ Ումից։ Ինչ։ Ասում եմ, ումից կարա հղի լինի Սոֆյան։ Իհարկե Գորից։ Ինչ ես հարցնում, Միկա։ Ինչի կարա Սոֆյան դրանից հղի լինի, Մալենա։ Ինչի։ Հիմա որ թիվն է։ Մարդիկ կարող են առանց ամուսնանալու էլ իրար հետ կապ ունենալու։ Ու չկա, Մալենա։ Սոֆյան չի կարա Գորից հղի լինի։ Ես էլ լավ գիտեմ։ Ես քո մեղադրանքի հետ չեմ կարող հաշտվել, վրեժ։ Հեռու գնա ինձնից, Մեգի։ Ես հեռու կգնամ, բայց դու դրանից առաջ ինձ կլսես։ Ես չեմ ուզում քեզ լսել։ Վրեժ, դու ինձ ամեն ինչում կարող ես մեղադրել, բայց ոչ դավաճանության ու նրա մեջ, որ ես երեխան քոնը չի։ Այդ երեխան իմը չի։ Վրեժ, ախր տարիքիցդ ամաչի, ոնց ես դու նման բան ասում։ Ճիշտ ես, տարիքիցս պիտի ամաչի, երբ որ կապնում էի քեզ հետ։ Փոշմանելու ես, վրեժ։ Ուշմանելու ես ես խոսքերիդ համար։ Գնա, Մեգի, չխվի։ Վրեժ, վերջին անգամ ասա, դու իրոք մտածում ես, որ ես երեխեն քոնը չի։ Հա։ Լավ, ուրեմն ես կազատվեմ ես երեխուց, ուրեմն ես կսպանեմ ես երեխուն։ Ադին այնց եմ ամանչում քեզանեց։ Մամ, հանգիստ է։ Ու ապրիկո կյանքը նենց ոնց ճիշտ ես գտնում։ Դու հասկանում ես, ես հորդ պես այգոյիս չեմ, ու ինձ համար շատ կարևոր է իմ երեխեքիս կարծիքը, ու ես չեմ ուզում, որ իմ երեխեքս ինձնից երես թեքեն։ Մամ, ոչ ես, ոչ էլ Միկան տենց բան չեն կանի։ Ինչ ես խոսում, չտեսար Միկան, Միկան ոնց հանեց Քաջոյին տնից։ Համամ տեսա, բայց ինքը ընթացքում կհասկանա, որ չի կարա իրական քթելադրի քեզ։ Բայց ես քեզ հասկանում եմ։ Ես հասկանում եմ, որ դու չես ուզում ինձ նեղացնել, բայց ինքս էլ եմ գիտակցում, որ Քաջան այն տղամարդը չի, որ ես պետք է իմ կյանքս իրան հետ կապեմ։ Համամ, ես քեզ չեմ խափի, կարող է ինքը վատ տարբերակ չի ուրախացնելու համար, բայց ես ուզում եմ, որ քո կողքին մենակ պապան լինի։ Չխոսաս, վերջացրա։ Իտես ինչ, դու ինձ ուշադրություն մի դարձրու։ Այս իմ վատ տրամադրությունն ավելի շատ կապված է Սեթի հետ, այսօրելի հանդիպել եմ իրան սրճարանում, այս անգամ ձմեռ պապիկի կերպարով։ Միկա, մի քիչ արագ չես բարում։ Միկա, ես վախենում եմ։ Հանգիստ նստի։ Էլի հանգիստ նստած եմ, բայց հիշեցնեմ քեզ, որ արագ վարելուց պատճառով եմ ես դարձել անշարժունակ։ Շատ վատ տրամադրությամբ ես։ Չհասկացա ինչից էսպիսին դարձար։ Հեսա տուն ենք հասնում։ Թաթուրն ես գիշեր չի քնի։ Են որ ուրիշների քունը կողանում էր ու հանգիստ քնում էր, դա լավ էր։ Ոչինչ, թող այսօր էլ ինքը չքնի։ Ես միայն Լուզից եմ վախենում, նա իր ասացի տերն է։ Եթե ես ամենը կտակեմ նրան ու ժառանգեմ, վախենում եմ նա երես դարձնի ինձանից։ Լուզի հարցը հեշտ է, անշարժ մարդ է։ Դու ավելի լավ կլինի Թաթուլի մասին մտածես։ Թաթուլի մասին ի՞նչ մտածեմ։ Նա քեզ հանգիստ չի տա, Ֆրիդա։ Նա քո արածը կուլ չի տա։ Նա ոչ մի կերպ չի հանդուրժի այն փաստը, որ դու ուզում ես Լուիզին կտակ թողնել։ Ինձ համար միևնույն է, ես չեմ վախենում Թաթուլից։ Թաթուլը վտանգավոր կենդանի է։ Չեմ կարծում, թե քեզ, բայց Լուիզին հաստատ կվնասի։ Այդ մի բանից ես վախենում եմ։
Հենց դրա համար էլ զգուշանալա պետք է։ Կարծում եմ պետք չէր պահի հաճույքի համար ամբողջ խաղաքարտերը բացել Թաթուլի առաջ։ Դու ինձ մտածմունքների մեջ գցեցիր, Աթվան։ Ես գիտեմ, որ դրանք չեն համակերպ իմ հաղթանակի հետ։ Ու ես մի բան էլ գիտեմ, որ դրանց քթից բերելն է։ Հատը դու չէ լսեցիր, քույրդ ասաց, որ իրան ոչ մի փող պետք չի։ Չտեսար, որ ձևերա թափում, դու էլ կուտը վրաս կերար, հա։ Հանգստացի։ Չէ, մեկա, ես թույլ չեմ տա, որ իմ փողերը գրան լսեն կորնիկի մոր գնմանը, ու քերիս չարաչար սխալվում ա, եթե մտածում ա, որ ինքը իմ մորը իմ դեմ հանելով, ու իմ փողերը ապրցպրց սախսելով, կարող այնց հաղթինքը սխալ։ Կլինի հանգստանաս։ Ես կհանգստանամ այն ժամանակ, լսում ես, երբ որ հակահարվածը տամ դրանց, ու կհանգստանամ այն ժամանակ, երբ որ ես իմանամ, որ իմ ունեցվածին վտանգ չի սպառնում, ու մորս միակ ժառանգորդը ես եմ, արի գնացինք։ Մամաք ես կօգնի, որ միջով սենյակ հասնես։ Ես էլի օգնեմ, բայց դու ես ժամին օր ես գնում։ Մամ, կարամ ես գոնեմ մի անգամ առանց աչոտ տալու տնից դուրս գամ։ Նա։ Բայց շատ ագրեսիվ էր։ Ինքը ես վերջերս միշտ այդպիսին։ Իսկ ուր գնաց, չգիտես։ Վազեց նրա մոտ։ Կամ պայթյուն կլինի, կամ մեկը միշտ հիասթափություն։ Պայթյունի դեպքում դուժողը ես եմ լինելու, հայտնվելով իմ փորած փոսում։ Բայց մի րոպե, այսօր չպետք է գնայիք բժշկի մոտ։ Գնացինք։ Ասաց, որ ինձ մոտ մեծ պրոգրես է նկատվում։ Верю в тебя, в дорогую подругу мою. Эта вера от пули меня темной ночью хранила. Ты меня ждешь и у детской кроватки не спишь, и поэтому знаю, со мной ничего не случится. Как тебе моя песня? Лавчас, а? Эс, у хайрен эс хосум, тэ ес ирю кэнкам ватэм, ор инза тэвум. У вас сиртэт котре? Да-да-да. Инчи атэнц, вор ес мишт сахал мартканц эм мэнтрум. Ди ес чэм. Այդ սիրտս անդրում, սիրտս։ Չէ, լրանից ազատվել ա պետք։ Ախոչ իս ես դլյա տիպես պայու։ Դավայ։ Thank you.
ինչի ներքև։ Միկա, ինձ մոռացի, խնդրում եմ։ Ես հիմա գորի կինն եմ, հասկանում ես դու։ Ինձ էլ չի հետաքրքրում, ինչի։ Չեմ իջնի, Միկա։ Ուրեմն ես կբարձրանամ։ Ուր, գորի տուն։ Հա, ես էդ կանեմ, կգամ էդ գորի տուն, որ իմանեմ ինչի ես դրա տանը ապրում։ Որովհետև մենք ամուսնացած ենք։ Իսկ ինչ եք ամուսնացած, որովհետև դու նրա համար երեխա ես ունենալու, հա։ Կերպարում ես հանդես գալու։ Սեթի։ Սեթի կերպարով եմ զանգել ու հիմա քեզ կասեմ բառեր, որը որ մենակ ես իրավունք ունեմ քեզ ասելու։ Մենակ ես կարող եմ։ Իսկ եթե դու լռես ու ես էլ հեռախոսն անջատեմ։ Դե պրինցիպի էդ էլ տարբերակա։ Բանջ ասեցի։ Ինչ լավ, ամեկ-մեկ կարողանում ես մարդկանց հասկանալ ու բարի գտնվել։ Չմի վարքյան, դու չհասկացար ինչ բա։ Ես հիմա հեռախոսն անջատում եմ, որ վաղը գամ քո հետևից, որ միանգամից քեզ բերեմ։ Դու տենց հույսով ապրի։ Գիտես չեմ անի, հա։ Մենակ դու չես տենց ինքն ասացի։ Իմի նստած խնդում եմ վրես։ Գիտեն հենց էտա թաթուրին կոտրին։ Բայց կոտրել են։ Եթե այսքան խոսում ես ու չես հանգստանում, նշանակում է կոտրել են։ Ո՞վ ես այդ կնիկ։ Ես իմ խոսալը ուրիշ բանի արդյունք է։ Այ Արամիչ, քեզ ինչ ես այսքան տանջում։ Մայրդ էր մի բան ասեց, ու մի անգամից կտակը չի կազմելու։ Չէ, մերը սոցում խոսացող չի։ Առավելևս հիմա, երբ ես իր աղբոր ոտերն եմ կոտրել։ Բայց ընկինը, քույրդ էլ է, այդ քույրդ։ Ինքը մի տեսակ փողի մեռած մարդու տպավորություն չի թողնում։ Աղջիկ ջան, պետք է նայ մեծ աղջիկս մի քիչ խելք հավաքի, մի քիչ մտած ինչ ես խոսում։ Այսօր բոլորն են փողի կարիք ունեն։ Փողի մեռած են բոլորը։ Եթե դի փողի մեռած չներ, մորս ու քերուս թևի տակ չեր մտի։ Փողի մեռած։ Ես ինչ խառը բազարների մեջ եք է։ Այս էդ սետ։ Ուզում են հորդ կրուպնիով կցած ըլնեն։ Ով։ Տատիկըդ։ Իմ ներկայությամբ տատիս մասին ոչ մի վատ բան չասեք։ Բայց դու ինչ դեպիլ ես։ Գնա հարը տատուտ գլխի դրած ման ես տալիս, բայց դու իրա համար ասես մի կոպեկի արժեք չունես։ Չէ, ինձ ու տատիս հաստատ չեք խառնի։ Տղա ջան, տատիկդ մտքին դրել է, որ պապայից պիտի ժառանգությունից զրկի։ Իսկ եթե ինձ են զրկում, հետևաբար քեզ էլ են զրկում, այ Իսուս ծնվեց ես երեխել, այո։ Պարկեմ ես արդեն ուշես վերջացնելու։ Չէ, հեսա վերջացրեցի արդեն։ Բայց ոնց էլ լավ չես ուսկում, համ քեզ։ Չէ, հեսա ամնիչ նորմալ կենը բան չկա։ Ես կը խոսքերին ավարտամ, թե իմ տեսածին։ Մի վարկեն ջուր խմեմ։ Արի արգեն ինքնաստին քեզ, արի։ Արդեն լավ եմ, նորմալ է, բան չկա։ Հիմա լավ ես, բայց ինգրոպը հետո կարող ա վատանաս։
դու այն վիճակում ես հիմա, որ պետք է հետևես առողջությանդ։ Թեթև գծկումներ էին մեզ, բայց անցավ միայն անգստաց։ Ուրեմն բժշկիդ պետի ասես։ Ես հա տոներն անցնեն, պիտի գնամ կոնսուլտացիայի, անպայման կասեմ։ Ես ով ես ժամ։ Երևի մամանա։ Մայրը դա, բայց ոչ քո ցանկալի մայրը։ Դուր տեսնեմ։ Ինձ թվում է, որ դու խոսաս հիմա կվատանաս էլի։ Դուր տեսնեմ ինչ ասում եմ։ Ալո, Լոլա ջան, ինչ եք զանգել, չլինի ուզում եք ինձ հյուր գալ։ Եթե իմանայիք ընդունես կգայի։ Ինչի համար եք զանգել։ Ենքան կոպիտ ես լինում ինձ հետ, որ շփոթվում եմ ու ասելիքս մոռանում։ Շատ ավելի լավ, որ մոռացաք, ինչ եք ուզում ասել։ Խնդրում եմ ինձ չանհանգստացնել։ Ինչ էր ուզածը։ Նույնիսկ ինքը մոռացավ, ինչ էր ուզում ասել։ Այ այ արի գնանք, քնենք, հանգստում ենք։ Չէ, մեր ստեր գործ ունեմ, վերջացնեմ նոր։ Ոչ մի գործ, ասում եմ, արի գնանք, քնենք։ Եթե պարզվեց, որ Լոլան իմ աղջիկը չի, ուրեմն որտեղ եմ ես խաբնվել և ուր այն աղջիկը։ Չհասկացաքո գալու նպատակո առավելևս զանգելու։ Չհասկացար ես ասեմ։ Փաստորեն պարզվում է դու հղի ես, դրա համար էլ ափալ-թափալ փսակվել ես, հա։ Ո՞վ ա քեզ սենց հիմարություն ասել։ Հիմարությունը բայց ճիշտ է։ Եկել ես հարցեր տալու ու չհավատալու։ Ես քեզ չեմ հավատում, ինձ նայ։ Ասա որ հղի ես, ասա որ հղի ես, դրա համար ես փսակվել, այդ գորի հետ։ Ինձ նայ, որ քո հետ խոսում եմ։ Պատասխանի, խոստովանի, որ հղի ես։ Հա, հղի է, Միկա։ Պետեր չէ ուզում ասել։ Հղի է, ինչի զարմացար, քանի կար դու էր պնդում, որ ես հղի եմ։ Հա, էլի եմ պնդում, պնդում եմ, բայց չեմ հավատում, ինչեր մա հավատս չի գալի, Սոֆիա։ Իսկ ինչ կա չհավատալու։ Դու իմն ես եղել, իմը, հասկանում ես, մենակ իմը, Սոֆիա։ Հետո ինչ։ Հետո այն, որ չէլ կարող ուրիշից հղի անալ, ես ոչ մեկ մատով չի կպել։ Միկա, կյանքը նույն տեղում չի մնում։ Ուզում ես ասես ինձնից հետո գորի հետ։ Չէ, չէ, Սոֆիա։ Ես պարտավոր չեմ քեզ բացատրություն տալ, խնդրում եմ ինձ մի խանգարի կառուցել իմ կյանքը։ Դու իմ իմացած Սոֆիան չես։ Ես այն եմ, ինչ կամ։ Առաջ ու հետո էլ չենք խորանում, հա։ Ես են հանդիպումնա, որից հետո էլ հանդիպում չեմ խնդրի ու ասելիք չեմ խորանում։ Thank you.
Ես իհարկե գիտեմ, որ ես շատ սխալներ եմ ցույց տվել։ Ոչ ոք անսխալական չի։ Բայց ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ։ Դու համը շատ ես հանել։ Ես իհարկե իմ մեղքերը խոստովանում եմ եւ կարծում եմ, որ դա իմ առավելությունն է։ Խոստովանելը քիչ է։ Պետք է պատրաստ լինես ուղղել դրանք։ Իսկ ձեր կարծիքով ես ինչի համար եմ կռիվ տալիս, որ կարողանամ գանին նախքին պաշտոնին։ Դե ամեն ինչ իր պատճառներն ունի։ Ինձ համար իհարկե մի գլխավոր պատճառ կա, ես ուզում եմ մարդկանց ցույց տալ, որ ես ուղղել եմ, դարձի եմ եկել ու ուզում եմ ապացուցել, որ հենց անից լավ մարդ պետ ոչ եղել է, ոչ էլ կլինի։ Եթե դրանք ճշմարիտ խոսքեր են, մենք կողմ ենք, որ նորից մարսպետ նշանակվես։ Շատ կներեք, էլի։ Դուք մեր տանը ինչ եք աշխատում որպես։ Ես երեխայի դայակն եմ։ Լավ, իսկ կարող ես ինձ ասել, դայակ ինչ գործ ունի հորս ու մորս ննջարանում, ավել ճիշտ դարակներում։ Ես ուղղակի նայում էի։ Կարող է երեխուն էիր փնտրում դարակների մեջ։ Տակդիր էի նայում։ Հա, ես ճիշտ ասած չգիտեի, որ հերես ու մերես տակդիրներից են օգտվում։ Չէ, ուղղակի ինձ ճիշտ հասկացեք։ Փորձում եմ, գիտես չէ, ուղղակի չի ստացվում։ Չէ, գիտեք, ես ոչ մի վատ բան չէի անում։ Հա, երեխուն տակդիր էիր նայում։ Դե հա։ Թե ասա ինչ եմ խառնվել իրար։ Իդիմը կարող է մերս ա ուղարկել, որ երեխու պարագաներ տանես։ Չէ, չէ, տիկին Ագնեսը տեղյակ չի, ու եթե հնարավոր է մի տեղեկացրեք լավ։ Ես այսպես տանջելով ուր պիտի հասնես։ Չգիտեմ։ Ավելի լավ է երեխայի մասին մտածի։ Ես Միկային խաբեցի։ Միկան մտածում է, որ դա քո երեխան է։ Դու ես այդպես ուզել։ Ուրեմն թող ինքը իմանա, որ իսկապես դա իմ երեխան է։ Բայց ես նրան ցավ եմ պատճառում։ Ավելի լավ է պարկի հանգստացի լավ։ Ես ինչ պետք անեմ, որ քեզ շնորհակալություն հայտնեմ։ Ոչինչ, ուղղակի հույսը միշտ իր ինձ վրա։ Ես խորհուրդ կտայ չշտապել։ Պտուղը դեռ փոքր է, մտածելու ժամանակ ունեք։ Միայն թե ես մտածելու ոչինչ չունեմ։ Էլ երեխաներ ունեք։ Ոչ, ես երեխա չունեմ։ Առավել ևս, եկեք չշտապենք, հետո կզղջակ, խնդիրների առաջ կկանգնեք։ Ասենք ինչ խնդրի առաջ պիտի կանգնեմ։ Վտանգ կա, որ կարող է երեխա չունենամ։ Ես հիմա միայն մտածում եմ հաղթությունս ընդհատելու մասին։ Ես որպես բժիշկ պարտավոր եմ զգուշացնել, նաև խորհուրդ տալ, որ ձեր հղիությունը չընդհատեք։ Շնորհակալ եմ։ Բայց եթե ես մի բան որոշում եմ, ապա իմ որոշումից ետ չեմ կանգնում։ Եթե ավելորդ եք համարում մեր խոսելը, գնացեք բուժքրոջ հետ պատրաստվեք, ես հիմա կմոտենամ։
Ուրեմն ես կազատվեմ ես երեխուց։ Ուրեմն ես կսպանեմ ես երեխուն։ Դա չէ բռնի ու հիմարություն անի։ Ոչ, ես չեմ պատրաստվում նրան զանգել։ Բայց եթե անհանգստանում ես, ես չեմ ուզում տպավորություն ստեղծվի, որ ես ընկած եմ իր հետևից։ Բայց մի կան գիշերը տուն չի եկել, այսինքն հանգստություն ա գտել ուրիշ տեղ։ Նալենա, ոչ քո ասածն եմ ուզում լսել, ոչ էլ ուզում եմ մտածել, որ վատ բան ա Միկային պատահել։ Եթե ես իմանայի գիշերը տուն չի եկել, ես գոնե կզանգեի։ Ինչ տարբերություն, հիմա եք զանգում, թե գիշերը, մարդը հեռախոս չի վերցնում։ Ինձ ինչի ա թվում, որ դու գիտես, թե որտեղ ա Միկան։ Միգուցե Սոֆիայի գրքում։ Այդ վերջացրա, հա։ Մալենա, Սոֆիան ամուսնացել ա։ Հենց էդ ա, Սոֆիան ամուսնացել ա, ու դա Միկային հանգիստ չի տալիս։ Դու շատ սխալ ես, շատ։ Միկան փոխվել ա քո հանդեպ, ուզում ա ընտանիք վերադառնա։ Իսկ ես ինքս եմ տեսել, թե ինչ հոգ ա տանում քո մասին, ո՞նց ա քեզ վերաբերվում։ Հոգ ա տանում իմ մասին, բայց մտածում ա Սոֆիայի մասին։ Այդեն շարունակի։ Մի երկու անգամ էլ այդ նախադասությունը ասա Միկայի մոտ, հաստատ կթողի ու կգնա։ Չես մտածում։ Ես կորցնելու բան չունեմ։ Իսկ ինքը ինչ ուներ կորցնելու, արդեն կորցրեց։ Մարկոն ինչի ասանգում, ավաս մենց հնարավորություն թե։ Լրիվ ինձ մորասել է, այստ ձենս էլ չի ուզում լսի, հա։ Ստիպված կլինես լսել։ Ալո։ Բարև ազնիվ աղջիկ։ Բարև Մարկոն։ Անցած տոներդ շնորհավոր։ Մերսի քոնն էլ շնորհավոր։ Լավ դիմավորեցիր։ Սովորական։ Իսկ ես հույս ունեի, որ շատ լավ պիտի անցած լիներ տոներդ։ Մարկո, կարող ես ինձ ժամանակ տրամադրել։ Ուզում եմ մի քանի բան ասեմ, որպես արդարացում։ Չէ, ես դրա ժամանակը չունեմ։ Ուղղակի զանգել էի տոներդ շնորհավոր եմ։ Ու թե կուզես, մետ երկ եմ քո համար։ Սկուրցրել, չես տեսնում, որ այդքան զանգել եմ, ինչի՞ չես պատասխանում զանգերիս։ Չէ, ուզում ձայնդ լսել, համար շատ էի զբաղված։ Ինչով է իր զբաղված։ Երեխայից հետ էի զատում։ Կարող ես հանգիստ, ես գիշեր գլուխդ բարձին գնելու քնել։ Դու դա չէիր անի, Մեգի։ Չէի անի, քեզ ա թվում, ամեն ինչ վերջացած ա վրեժ։
ես վրեժ ազատիչ։ Իմ երազանք ես քանան խնավոչ ընչացնելու համար ատում եմ կեզ։ Դու ստիպեցիր իմ առազատ երեխայի սպանել։ Դու ինձ մարդասպան դարձրիր վրեժ կոտում եմ կեզ։ Սատում ես Մեգի, դու դա չես ավել։ Արելու, ազատվել եմ երեխուց, ու վստահ եղի քո երեխաներ։ Չես հավատալու բան չի, չեմ հավատում։